Բարև ձեզ. Նոյեմբեր 9, 2020-ին մեր պատմության գնջրոտ էջերուն վրա եկավ ավելնալու սև էջմը ևս, որ ցնցեց ամբողջ ազգը և թրվեցավ գադարված իրողությանը առջև. Արցախյան պատերազմին 44 օրեր անց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան Արցախի դեմ շղթայազերծված պատերազմի դադարեցման համար ստորագրեց հանձնվողական և բարձրվողական երկգողմ համաձայնագիրը, թուրը լայն փանալով Արցախի Հանրապետության տարածքներու մեծամասնության զիջումին և գորուստին. Համաձայնագիրը, որը գխախտե Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը ղեկավարող բոլոր էական սկզբունքները եւ հետեւաբար բարդաթիր գտարցնե կորձող վարչապետի իրավասություններու անմիջական քննարկումն ու սիբողական հերացումը։ Հետեւաբար վերջին 3 օրերու ընթացքին ընդդիմությունը իր 17 հուսակցություններու խորհուրդ գազմով Փողոքի երթեր գազմագերպեց պահանջելով վարչապետին հրաժարականը և նոր ձևավորված հայրենիքի փրկության կոմիտեի հարաճացումը, որոնք մեր շահերը պաշտպանելով այս իրավիճակեն լավագույնս պիտի փորձեն դուրս բերել երկիրը ճգնաժամին։ Մինչ այդ ժամանակը շատ ցուղ է և քալիք քանի օրերը ճակատագրական։ Այսօրվա մեր հյուրն է հոյթաբյուրոյի ներկայացուցիչ ընկեր Հակոբ Տեր Խաչատուրյանը։ Բարև ընկեր Հակոբ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, լավ եմ։ Ոկամոր գալի այս օրերում։ Այո, ճիշտ։ Ընկեր Հակոբ, մենք ուրեմն խոսինք նախ այս համաձայնագրի մասին։ Շատերը համաձայնագիր գսեն, կան պայմանագիր չէ գսեն։ Այսօր հարցազրույցի ընթացքին վարչապետը Պետրոս Ղազարյանին հետ սա բարձրապես փաստաթուղթ մնե, այսինքն մենք ուզենք գիտնալ, որքանով լուրջ է այս գնքված համաձայնագիրը կամ փաստաթուղթը ինչ որ է, և վարչապետին ասելով ո՞ւ է մեգադեն գրնա այդ փաստաթուղթը բադրվիլ և մեկոմ ծրվիլ, մեզի համար ալ այսինքն նորություն էր այս մեկը, և քննարկումի ենթագա է։ Ինչ է ձեր կարծիքը այս մասին։ Նախ իսկապես դարօրինակ է, որ այս փաստաթուղթը, ինչպես նշեցիք, կոչված է հայտարարություն բազմապես։ Երբ որ առաջին անգամի հայտ եկավ այս փաստաթուղթը, բոլորիս համար ալ դարօրինակ տվեցավ այն իրողությունը, որ այսքան կարևոր և ազգային աղետի առաջնորդող փաստաթուղթն ու պարզապես կգոչվի հայտարարություն։ Եվ անոր երդին տեսանք ցկտում գաղմը օրինական և հիմնական բաժիներ խուսափելու։ Այսինքն վստահաբար և համաձայնագիր կամ պայմանագիր կգոչես ոյ մեկ նման օրինակ փաստաթուղթ, հատկա պետք է ենթարկվի խորհրդարանի վավերացման, պետք է կնվի նաև ժողովրդի կողմը, որովհետև վարչապետի իսկ պետնով հայտարարված էր անցյալին, թե ո՞ւ է մեկ փաստաթուղթ, որ գճշտե Արցախի ճակատագիրը, անպայման պետք է տրվի հանրակրվեի, բնականաբար այդ ամբողջը մոռացված են, իսկ հստակ չէ օրինական իմաստով, թե հայտարարություն ինչ կնշանակե։ Այդ ուղղությամբ այս մի քանի օրերու ընթացքին կկնվի հավանական հաջորդ քայլերը օրինական իմաստով այդ փաստաթուղթի ճակատագիրը ճշտելու համար։ Բայց գիտեք ինչ, որքան որ ալ հայտարարվի, որ փաստաթուղթը վաղնից կգնանք բադրել և ուրիշը ստեղծել, վարչապետն ալ ինքը լավ գիտե, որ ռազմաքաղաքական գաթությունը այնպես է, որ Հայաստանի բարձրագույն ղեկավարը, երբ նման օրինակ փաստաթուղթ կստորագրի, Հայաստանը բարդավորության դակ կտնե, և արդեն իսկ առանց իսկ ոչ մեկ քննարկման, առանց իսկ ոչ մեկ խորհրդակցության, ընթացքի մեջ կտրվի, կգիրարկվի այդ փաստաթուղթի հիմնական գետերը և խաղաբար ուժերը կհասնին մինչև Ստեփանակերտ։ Այսինքն մնացած այլևս լեզվի աջ բարարություն է թշպախտապար, և անգախ այն հանգամանքեն, թե ինչ կգոչենք այդ փաստաթուղթը, այսօր իրողություն մնե, բարդվողական մեկ համաձայնագիր մնե, որ ամբողջական անձնադրությունը գենթաթե Արցախին, և ինչպես թուգալ արդարորեն նշեցիք, նաև Հայաստանի անվտանգությանը որ գաստե։ Այնտեղ կան նույնիսկ հոդվածներ, գետեր, որոնք անմիջական առնչությունից չունին Արցախի պատերազմական վիճակի հետ, լայդ մեղրիով անցքի դրամատրելու խնդիրը, կամ անմիջականորեն կելպաչարի շրջանի վերաթացման հարցը, այսինքն կրեթե ամեն ինչ կա, որ բանակցության նյութ է, բացի կարգավիճակի խնդրեն, որ էական հարցներ հայկական կողմի համար։ Սա իսկապես, ինչպես Հայաստանի մեջ կփնորոշեն, ամբողջական կապիտուլացիա է։ Այո։ Ընկեր Հակոբ, ինչու այս աստիճանին հասավ, ինչու մենք 44 օր միշտ այդ դպավորությունը ունեինք, որ մենք կհաղթենք կոր, և մեկ անգամ են ասլուրը, երբ որ արինք համաձայնագրին, ինչու սուտ խապել ժողովրդին։ Անգերծ օրեն պետք է հարցնել իշխանության, թե ինչու ինքը այդ քաղաքականությունը որտեղ գրած էր, եթե որոշ չափով
գայելի է հասկնալ, որ ոյ մեկ բարերազմական շրջանին վերջ ի վերջո դերեգությունները գահագագաշրվին, բայց բետ չեր հագագաշրվել այս չապի, այս հանգամանքի։ Այսինքն դուք լավ գիտեք, որ հայապական տաշնակցությունը առաջին օրվները սկսյալ ամեն քնով մեկտի տվավ իր դարագազությունները այս իշխանության հետ և անցավ բարերազմի օժանդակության կորձին, մարդ ուժով, քաղաքական մակարդակով, կարոշչական մակարդակով և տրամահավաքով։ Ուրեմն մենք հստակորեն հայտնեցինք, որ ամբողջովին գոհ ենք, ամեն ինչ պետք է ենք, որ այս պատերազմին հաղթական դուրս գանք, բայց բնականաբար ինչպես շատ-շատ էր, մենք էլ անդրեյակ էինք, թե ինչ վիճակի մեջ է հայկական բանակը, թե ինչ տեսակի ահավոր պերգումի առաջնորդված էր հայ ռուսական հարաբերությունները, որոնք նաև ողջաբով զոհ գնաց այս պատերազմը։ Գիտեք, կարելի է շատ բան մեղադրել նախորդ իշխանություններու ըրած գործի գաբակցությամբ, բայց մեկ բան հստակորեն պետք է նշել, որ ջարդարեն կարողացած էին խուսափել պատերազմին։ Իսկ թշպախտաբար այս իշխանության օրոք հարցերը այնպես մտրվեցան և ընդհանուր աշխատանքները այնպես ընթացան, որ անխուսափելի դարձավ պատերազմը, և հարց չգար, եթե այդ պատերազմը անխուսափելի դառնալով մենք բոլորս ասկովի մի դերվեինք, բայց իսկապես կատաստրոֆիկ բաժինը այն էր, որ պատրաստ չէինք ըստ երևույթին այս պատերազմին, և հոնգը դիրեր առհասարակ ընդհանուր գազմալուծված վիճակ, դագավին շատ բաների հայտ կուքան, երբ ռազմական թրությունը վերցրի և քաղաքական կյանքը որոշ չափով բնական ունենա, բայց ցավն այն է, որ հոխորդանքով, պոպուլիզմով, հայտարարությամբ չես գնալ պատերազմ ըղել, մանավանդ քեզ մեջ շատ ավելի մեծ թիվ, մեծ մարդուժ, մեծ կարողականություն ունեցող թշնամիի թեմ, որ ուներ ամբողջական թրքական ներցուգը և վածկանների օժանդակությունը։ Բնականաբար պայմանը մեկը անխուսափելի էր, արդակին էր, որուն վրա կարելի չէր հագագշիր ունենալ, բայց պետք էր հստակ թե ով արժևորվեր նախապես։ Բնական է, որ մենք չենք կարող հագագշիր ունենալ թուրքական թերի գաբակցությամբ և աշխարհով մեկ աշխատեցանք, որ թադաբարդվի Թուրքիան, թադաբարդվի նաև Ադրբեջանը և անոր զենք մատակարարող այլազան պետությունները, և շատ դեղեր հաջողության ասանք, վածկաններու խնդիրը բարձրացրեցինք միջազգային մակարդակի, որպես Իրանիկը նկատվի որպես պատերազմական ոճիր, նաև գարկուն զենքեր, որ Ադրբեջանը կործածեց պատերազմական ոճիրի առաջնորդող զենքեր էին, բայց այս ամբողջը բավարար չէր բնականաբար, որ ռազմաճակատի վրա գործությունը փոխվեր, որտեղ վերջի վերջո հոն է, որ կճշտվեր Արցախի ճակատագիրը։ Բայց թե Արցախի նախագահի մոլորեցնող արդարադությունները, թե Հայաստանի Հանրապետության վարչապետի և այլազան պաշտոնական խոսնակներու չափազանցված լավատես լրատվությունը իսկապես մոլորեցուց ժողովուրդը, և մենք ունեցանք շատ մզոհեր վերջ ի վերջո անդրադառնալու համարսակայն, որ իսկ սպանե գրեթե անգարելի վիճակի մեջ տրված էր հայ ժողովուրդը այս պատերազմի ընթացքին։ Եվ բնական է, որ միջազգային ուժերու միջամտությունն էլ բավարար չեղավ, սկզբնական շրջանին թե ռուսիո ու հայտարարած զինադատարը, թե վերջը Ֆրանսայի միջամտությունը և վերջ ի վերջո Ամերիկայի Միացյալ Նահանգների միջամտությունները առաջնորդեցին գերծ զինադատարներու, որոնական չգախեց Ադրբեջանը, նկատելով, որ հաղթական արշավի մեջ էր, արյան հոդ էր արած, և ինքը գուզեր ամեն քնով հասցնել վախճանական նպատակի, որ մի անգամ ընդմիշտ լուծե Արցախի հարցը։ Եվ նաև ասեմ, որ այո, զինադատար որոշ չափով գայացած է հիմա, բայց պատերազմը չէ վերջացած, և գասկած չգա, որ այսպիսի անարդար և միագողմանի զիջումներով կոյացած փաստաթուղթը չի գնար երկար շունչի վրա թիմանալ։ Եվ այդ ուղղությամբ պետք է լուրջ աշխատանք տանենք մենք բոլորս, որպեսզի այդ իրողության ամենաթաժան պայմանները չիրականանան, և այդպիսի բանակցող գոմը պետք է ղեկավարի անցմը, որ ինքը բադության չէ առաջնորդած իր ժողովուրդը, և այդու համար է, որ վարչապետը պետք է հեռանա իր պաշտոնեն, և այնտեղ կա անցմը և խումբը, որ կարողանա բարգեշտորեն ասկարին կարապարախոսությամբ դոկորված ուժեր կարողանան կոնե որոշ սրբակումներ կատարել, որպեսի նվազագույնի իջնե վնասը, այսինքն damage control-ի
Adit nevoie pentru că octacozen. Înger Hagop, ureman Hoselov, asverchin Irek Orva, Gadar Vohcu, Cerun Masin, Pogokier Terun Masin, nah inch Gaporceng, Iraganatsnel, Asier Teroviev, inch Huisuning, vor Bidigrnang, Pamma Pohel, vor de Jamanang, inch pes vor chideng șat nere. Chideng, ai să vagă ațuciune de vianne. Inch al vor agenca ai pasta tuhtă, anor Himnagan, Alachatatne, aten cozatușan meci tevazen. Ռուսական խաղաղապահ զորքերը եկած են Արցախ, Թուրքիան հաջողած է ներխուժել Գովգաս, գացությունը, որ անցյալի ներամա գրեթե փակված իրողություններ, անգարելի թվացող իրողություններ, այսօր կարողացած է բարդացնել ինձինք, և դժբախտաբար մյուս բերությունները, որոնք պետք է Արցախի ճակատագրով իրենց սելիկը ունենային, քիչ մամուլ գեցվածքի մեջ են. Հատորաբար նախ մենք պիտի ուզեինք վերաշխուժացնել Միսկի համանախագահախումբը, որովհետև վերջիվերջո Արցախի գարկավիճակը հոնևոր պիտի ճշտվի։ Բայց նաև լավ գիտենք, քաջ գիտենք, որ բարդովարական հոգեպանություն, մինչև հիմա սուդերով առաջնորդված ղեկավարը չի գնար փանակցիլ այդ կողմերուն հետ ապահովելու համար ադավերակույնը Հայաստանի համար։ Հանորամար անհրաժեշտ է ղեկավարության փոփոխություն, որպեսզի նոր շունչով կարողանանք մենք հայկական կողմը ստեղծի արավելությունները, որ նվազագույն ադպաստախութի ամենե հորի գետերը պոպողջանի ենտարգվի, որքան որ գարելի անշուշտ, որքան որ հնարավոր է, և ժողովրդին ներշնչել հույս իրաբակայի նկատմամբ։ Մենք այս ցույցերը տեղի ունենան, որովհետև Հայաստանի վարչապետը և իր շուրջ ձվարած խումբը ոչ մեկ ձևով իշխանությունը վարտնելու մտածություն ունին, հակառակ այս ազգային աղետին, որ իրենք ստեղծեցին, և հակառակ այն հուսահատության ալիքին, որ գտիրե մեր ժողովրդի մեջ։ Սա իսկապես անընդունելի մեկ երևույթ է, Երանի պարոն վարչապետը և իր խումբը հասկանային իրենց պատմական պատասխանատվության ձանրությունը և կամավոր գերբով հեռանային անցնցում գերբով փոխանցեին իշխանությունը, որպեսզի նոր շունչով բանակցություններ տեղի ունենան, մանավանդ Արցախի կարգավիճակի նկատմամբ։ Ցույցերու հիմնական նպատակը այդ է։ Ցույցերու հիմնական նպատակը այն է, որ այսօր 45 օր եւ ավելի ժողովուրդը մոլորեցնող հայտարարություններով հանդես եկած էր իշխանությունը, հիմա իրականությունը ինձին կբարդացրե, ահա որ կացության մեջ ենք, և այդ հուսահատությունը ինքնին քանդի չէ։ Ունինք աբաստանյալներու հսկա խումբ Արցախեն, Արցախը գրեթե բարբված է, այնտեղի իշխանության ալաբիգարությունը այնպիսի գացություն է ստեղծած, որ գրեթե թադարգվի, և գիտեք, որքան դժվար է թադարգված շրջանը վերապնակեցնել, մանավանդ երբ հուսադու վիճակի մեջ չէ, բայց աշխատանք մնե, որոն պետք է ամենք սա լծվինք, որովհետև դարիներու թուրքերու և ադրբեջանցներու երազ եղած է Արցախը տեսնել առանց հայության։ Եվ հիմա գա այդ վերաբերանացման խնդիրը, և նաև գվախտանք, որ այս ամբողջը, երբ ռազմական թրությունը վերցվի, նաև պիտի առաջնորդի դնդեսական լուրջ հանգումի Հայաստանի բարակային, և անգամ ևս թափտա թե Հայաստանեն և թե Արցախեն հսկայական թիվով արտակախտի։ Գծավին, որ պատկերը շատ ցև է, գծավին, որ մեր մարդարավները հսկայական են, բայց պետք է լար իրաբաշտ, սակայն ոչ հուսահատ, որը ամենքնով աշխատելու ենք, որ այս մարդահրավերն ալ թիմակրավենք և նվազագույն վնասներով դուրս գանք այս աղետեն։ Մինսկի համանախագահները Ամերիկա և Ֆրանսա ուրեմն իրենք էլ հայտարարություններին, որ մաս չեն կազմած այս որոշումին, այս բարակային, եթե ետ իրենց ներս առնենք, այսինքն իրենց հետ բանակցության նստինք, ինչ պիտի լա Ռուսիա Թուրք որոշումը։ Բնական է, որ Ռուսիա հիմա ինձինքը բարդացող վիճակի մեջ տեսնելու ետ, պիտի ուզե, որ տարածած շրջանի մեջ ինքը մնա գլխավոր ուժը։ Վերջիվերջո նաև մենք պետք է անդրադառնանք, որ իրականության մեջ որքան էլ Միսկի համանախագահող կողմ գար, վերջիվերջո Հայաստանի ճակատագրի հետ ամենամոտ առնչություն ունեցողը ռուսերն էր, և այդու համար աններելի էր, որ այս իշխանությունը հայ-ռուսական հարաբերությունները բերին այսպիսի մագաղտագիմը, ուր ռուսական կողմը սկսի դիտել Հայաստանի իշխանությունները որպես հակառուս։ Սա իսկապես մեծ մտահոգություն էր մեզի, որ փոխանցած էին տարբեր արիքներով թե վարչապետին և թե ուրիշներու, բայց իրականությունն այն էր, որ մեր ադամփոջ հորդորները մնացին անպատասխան, չլսվեցան, և ասինք, որ ճիշտ է, թե մեր հիմնական
ուժը մեր արևելումի մեջ է, այսինքն հայկական արևելումի մեջ է, որովհետև մենք ոչ արևմտամետ ենք, ոչ արևելամետ, սակայն մեկ բան հստակ է, որ այսօր Հայաստան ունի մեկ ռազմավարական դաշնակից շրջանի մեջ, եւ այդ ուղղությամբ պետք է խնամքով վերաբերվել այդ հարաբերություններուն։ Նույնը կարելի է ասել նաեւ հայ-իրանական հարաբերությունների գաբակցությամբ, որովհետև Իրանը շրջանի մեջ այն բարեկամ պետությունն է, որու գաղտնի հիմնական շահերը կհամընկնեին Հայաստանի շահերով հետ, բայց այդ հարաբերությունն ալ դժբախտաբար բաց մագաղտակի չէ, եւ նույնիսկ գաղտնի խնդիրներ տեղ ունեցած էին վերջին շրջանին, ու վիրավորված կսկսած Իրանի հարաբերության ռեգավարություն Հայաստանի առած քայլերը։ Այս ընդհանուր կացությունը բերավ մեզ այս դժբախտ կատաստրոֆին, որը արդյունքներով թեման թիման կգտնվենք այսօր։ Ընկեր Հակոբ, եթե վարչապետը չանտրադառնա, որ որքան լուրջ է այդ ցույց ունող ժողովրդին, ասենք դրամատրությունները եւ ահազանգը, եւ չհրաժարի, ինչ պիտի լինի հաջորդ քայլը։ Նայեցեք, գասկած չկա, որ հիմա այս ստակող բոլոր գոմերը ամեն ինչ պիտի տապեն, որ բարդվող Հայաստանը իր բարդվող եւ բարդված ռեգավարով մնա Պաշտոնի վրա կոնե համիջական աբակային, որպեսի իրակորձեն իրենց ծրակիրը եւ կործաթեն այդ պաստաթուղթի պայմանները։ Բայց այդիկա երբեք պետք չէ մեզի ետգեցնե այն պահանջկեն, որ ասկովին պետք է տնենք եւ արդեն դերի ունենա Հայաստանի մեջ եւ սպյուկի տարածքին, որտեղ հուսախապության ալիքը համազգային է, միայն Հայաստանի եւ Արցախի ժողովրդի մեջ չէ, որ տարածված է, ահա որ խփված լալու զգացողություն կա, եւ պետք է ամենայն թեպես այդ հուսախապութեն չարաշնորթվին հուսահատության առանցնիկ կոծի։ Ուրեմն մեր նպատակն է, որ իրապես հասկացնենք այս իշխանության, որ ամեն մեկ օր, որ գմնա իշխանության վրա, ինքնին գնա նոր չարիք հանդիսանալ մեր ժողովրդին եւ հայրենիքին համար։ Այդու համար, որ ամենաճիշտ ձևը գամովին հրաժարելն է, մենք ասած ենք եւ գգկնեմ, որ ոյ մեկ ձևով չենք ուզել, որ սա երթա ընդհարումներու, այդու համար մի քիչ շատ դարունակ է, որ վարչապետի խոսքի մեջ նույնիսկ վրեժի եւ քինախնդրության մասին խոսեցավ նույնիսկ այս օրերում։ Մենք տադաբարեցինք եւ հիմա գրգին կտադաբարեմ, որ մեկ բռնի արդարություն լայդ ասկային ժողովի նախակահի նկատմամբ, կամ որ մեկ արդարություն ցույցերու ժամանակ, որ գնան առաջնորդներ բռնի փախումներու։ Մեր նպատակը խաղաղ քաղաքական ցույցերու ժամփով խոսքի ազատության ամբողջական գիրարգումով այդ ժողովրդի ցասումը արդարհայտելն է, և պահանջելը, որ Հայաստանը շիրակ ուղին վերադառնա, որպեսզի հաջորդող քաղաքական բանակցություններուն քիչ ավելի զորավոր թիրքերը բանակցի։ Բադրող ռեգավարը չի գնա զորավոր թիրքերը բանակցի, և ընդհանրապես մեծ պատերազմ գործունեությունը ամեն երկիր կունենա իշխանության փոփոխություն, և ասկե մեծ գորուստ գայլի չէր երևակայել մեր նորակույն պատմության մեջ։ Այո։ Ընկեր Հակոբ, եթե խոսենք այդ խմբավորումներում մասին, որոնք այս ժամուս իսկ կպատրաստվին պատերազմի դաշտ մեկնելու, պատերազմը շարունակելու, Շուշին հետ ներգրավելու եւ այլն, ինչ կպատահի անտին, այսինքն եթե ժամանակին երկու քույն գար սև եւ ջերմակներու, հիմա այսինքն ամբողջ քույներու աշխարհ իրար անցած է Հայաստանի մեջ, ամեն մեկ գլուխեն մեկ, այսինքն ցայն մգել է, ինչ է ձեր կարծիքը այդ պատերազմը շարունակելու դրամատրության մասին։ Նախ ասեմ, որ անմիջականորեն պատերազմը շարունակելու հարց չկա հիմա գույմ, հա, բայց ինչպես քիչ առաջ նշեցի, նորեն գրեմ, մեզ համար ասիկա ճակատամարտ մնա, որ գործունեցինք, բայց պատերազմը չէ վերջացած, վստահաբար պիտի գա ժամանակը, որ մենք գրգին նկատմամբ մեր ճշտամի ունեցած մտածությունը, որ ամեն ինչ պետք է պատերազմական ճամփով ստանցնել, դու համար 30 տարի բանակցություններն ու չորեն չմոտեցավ, այդ կնշանակում մենք պատրաստ պետք է լանք պատերազմի վերսկսման, բայց այդու համար անհրաժեշտ է անշուշտ կազմակերպել եւ ունենալ գուտ բանակ արդիական տեխնոլոգիով զինված, որպեսի իրաբաշտ հույս ունենանք այդ պատերազմի մեջ հայկական կողմին հաջող ելք ապահովելու համար։ Ուրեմն ես կգարձեմ, որ ինչ որ ամիջական ասելու ընթացքին գլա հասկացական զեղումներ են, կհասկնանք այն դժվարությունը, եւ համանապարհ մեր շատ զինվորներուն այո պատրաստականությունը հայրենիքը արյան կնող պաշտպանելու,
պետք է իրավաշտորեն նայենք կացության։ Մեծ սխալներ կործվեցան, երբ այդ անգազման գերբության շնորհիվ հավանաբար մենք հավելյալ զոհերը ենք կան ինչ որ պետք է դայինք, բայց իրողություն այն է, որ այս խնդրին պատասխանատուն հայ զինվորը չէ, այս խնդրի պատասխանատուն հայ սպան չէ, այս խնդրի պատասխանատուն քաղաքական ղեկավարությունն է, հաջողություն եկավ փաստելու, որ թե իր բանակը, թե իր գամավորները և թե աշխարհազորային ուժերը պատրաստ են ամեն կնով հայրենիք պաշտպանելու, միան թե ավելի գազմագերբված և ավելի զինվածով պետք է մոդենանք այս հարցին։ Ուրեմն ես կգարձեմ, որ վերագազմավորման ներողություն փուլմը անցնել է հետքը, որ պետք է լրջորեն մտածենք, թե որևէ ժամանակ գտնա գրգին փրնգիլ պատերազմը, որովհետև այսքան անարդար և միագողմանի գերբով բարդացված փաստաթուղթը չի գնալ առաջնորդել իսկական խաղաղության։ Այո։ Վերջացնելու համար ընկեր Հակոբ, պիտի ուզեմ, որ ձեր պատգամը դա ամբողջ կոնե սփյուռքահայության, որտեղ վերջինս 43 օրերը գրնամ ասել, որ այս միասնական ոգին, որ ձնավ ամբողջ հայերու միջև ողջունելի էր և գհուսանք, որ գշարունակվի։ Ամեն մարդ դարված էր աշխատանքի, հանքանակության ցույցեր ու ստորագրություններ հավաքելու և այլն, բայց հիմա բոլորս հուսալքված վիճակում ունենք։ Ինչ պիտի լա ձեր պատգամը, մենք պետք է շարունակենք նույն ձևով և պիտի շարունակենք վասն ինչի ասպարակային, միասնականություն վասն ինչի։ Մենք միշտ կողնակից եղած ենք միասնական ձևով մոդենալու հարցերուն, բայց ամեն ինչ չափ ու սահման ունի, ամեն խապկանք և ամեն տեսակի սուդերնալ թշպարտապար անոնքալունի չափ ու սահման։ Եվ այսօր ականատեսնենք այն իրողության, որ ամբողջ պատերազմի ընթացքին սխալ դերակցություններով առաջնորդված էր մեր ժողովուրդը։ Ուրեմն գասկած չկա, որ այսպիսի պայմաններում մեջ ամբողջական միասնականություն կոյացնելը դժվար է, բայց արդեն Հայաստանի մեջ էլ նույնիսկ դուրս է գտեսնենք հուսախապության այնպիսի մեծալիք, որ գա այդ համերաշխությունը և միասնական գեցվածքը, բացի իշխող հուսակցությունեն, այսինքն նույնիսկ անոնք, որոնք ձեր նշած 17 հուսակցությունների համախմբումի խորհրդի մեջ չեն, բայց այլտեղ են, անոնք անգամ հայտարարած են, որ պետք է իշխանությունը հեռանա, ունին տարբերություններ մոտեցումի, բայց հիմնական էական նպատակի մեջ նույնն է, որ գսեն։ Այսօր գացություն կա Հայաստանի մեջ, որ բոլոր ուժերը մեկ կողմ են, միասնական ձևով կբայկարին Հայաստանի համար, բացի իշխող խմբակցությունը։ Սփյուռքի պարագային էլ բնականաբար մեծ հուսախապության ալիք կա, որովհետև շատ-շատ էլ գհուսային, որ տարբեր երկ ունեն այս պատերազմը, և նաև ունեին որոշ չափով հույս և հավատքը, որ Հայաստանի իշխանությունները պատերազմեն ետքը Հայաստանի պարգավաճում գաբավորեն, բայց իրենք անիմական թթանում, որ այդ հույսերը այլևս իթերև ելան։ Գասկած չկա, որ մենք աշխատելու ենք ամենայն թևս, որպեսզի այդ այդ ընդհանուր ալիքը թշկողության չվերածվի ամբողջական հուսահատության, և մենք թե շատ բան ունենք գնալիք, Արցախի գարկավիճակը դագավի նոր պիտի սկսի գնարգվիլ, որ մեր հայտարի հանցնախումբերը և քաղաքական աշխատանքները շատ ավելի խդացյալ ձևով դեղի դունան աշխարհում ենք սփյուռքի մեջ, այդ համար իմ գոչս է մեր բոլոր հայտարի զինվորներուն, որ երբեք թափը չբաքսեցնեն, նախ մերաբերած երկրներու մեջ հատուկ աշխատանք դանելով, որ Թուրքիո և Ադրբեջանի զինական աղբյուրները չորնան, երկրորդ, որ Արցախի ճանաչման, անկախության ճանաչման հարցը ամեն կնով հետապնդվի դագավին, որովհետև որքան փոքրացած, բայց ամենայն թեպս կարգավիճակի հարցը կմնա էական և այժմ էական, իսկ երրորդ նաև չմոռանալ, որ հայությունը, ամբողջ հայությունը, թե հայրենիքի մեջ ապրող և թե սփյուռքի տարածքին պետք է կործե նպաստ բոլոր այն աբաստանյալներուն, որոնք այսօր Արցախը լքած են ագամա, և աշխատանք տանինք, որ անոնք վերադառնան իրենց դուները, որովհետև թե ոչ միայն ու միայն գերագնանա մեր ճշտամի իտարավոր երազը Արցախը դեսնել առանց հայության։ Այս աշխատանքները այսօրվա աշխատանքներ են, և անոնց գազմագերբության համար արդեն իսկ ձեռնարկած ենք քայլերում։ Այո։ Շատ շնորհակալ ենք ընկեր Հակոբ այս ուրեմն հարցազրույցին համար։
Գհուստան կը որ հաջողությամբ գբսագենք աս ճգնաժամը եւ դագավին ինչպես որսիկ կորզը պիտի շարունակվի որտեւ ահակին կորզ ունի կնելիք մենք եւս իբր սպիրկահայ մեզի պետք ունի Հայաստանը եւ Արցախը շնորհակալություն եւ հաջողություն անգամ եւս շնորհակալություն ձեզ Աշխարհի համար դու հարչելուս վարձ մեզ համար պարգև որ տվեց աստված մեր արյուն արդյուն ու մեր հաղթանա Արցախ հայի տուն մեր պայքար շիտա Սենան վաղ, որ սահմանները միշտ լինեն խաղաղ, հնչում են օրից, աղոտքով անքում, ապրում է ազատ, հայ է իր հողում, քեզ համար մի օր Հորիզոն անգամը եւս ցեզի հետ է այսօր Մոնտրեալի քաղաքի գետրոնեն։ Գտնվինք Մոնտրեալի քաղաքաբեդարանին ճիշտի մաց։ Նստածույցի փագումը քիչ հետ դերի վիդի ունենա, սույն նստածույցը սկսած էր ուրբաթ գիշերվնե եւ դեվեց 42 ժամ, որ գխորհրդանշեր 42 օրվա Ադրբեջանի Արցախի պատերազմը։ Ուրեմն երդասարտները մեծ ոգևորությամբ գադարեցին աստծույցը, իրենց պահանջները ուրեմն ներկայացնելով քաղաքաբեդուհին Վալերի Պլանտին, որ ճանչնա Արցախի անկախությունը, ինչպես Հրավ Լավալի քաղաքաբեդարանը։ Ցերնարգը ընդհանուր առմամբ կազմակերպված էր Քեբեկի հայ համանքի Միացյալ Մարմնին կողմէ, սակայն ինչպես որ կտեսնեք, երդասարտներն էին այս անգամվա մասնակիցները։
Պատ քիշեր ժամը, քիշերվա 8-ին հոսենք։ Մեր բայկարը գնենք կոր, Մորիալի մեջ, Քեբեկի մեջ, Կանադայի մեջ, ինչպես որ մեր զինվորները մեզի համար գբայկարին կոր մեր հայրենիքին մեջ։ Կոնսեյ մունիցիպալեն ժողովը պիտի ընդհանա հաջորդ շաբաթներուն ընթացքին, եւ մենք կուզենք որ ուժերնից ցնել որ մեր քաղաքի մեյորին Վալերի Պլանտ իրեն քիշմը ուշտնենք որ to recognize Artsakh, the independence of Artsakh. Սուրխաշո ուգնացին քարյան կանչով. La cause aujourd'hui, nous voulons que Montréal, Québec et le Canada attachent leur tuque, mettent leur culotte pour reconnaître l'indépendance de la République de l'Artsakh. Շատ հպարտ ենք բոլոր երդասարտությունը եւ գրնամսեւ որ միայն երդասարտությունը չէր գային դարբեր դարիքի անցիկ որ մաս կազմեցին եկան նստեցան քիշերվա արդու ժամերուն անցիկային որ գրցազուն չափ եկան արդվա 3-ին 4 եկան արդվա 5-ին 6 եկան բայց քաչալերեցին մեր դողոց որ կրետե 42 ժամը ահա հիմա հոս նստածեն բահանջելու արցախի ճանաչումը մոնտրեալի քաղաքաբեդարանեն Reconnaître l'Artsakh, c'est admettre son égalité avec les autres pays. Reconnaître l'Artsakh, c'est appuyer le droit de son peuple de vivre démocratiquement et en paix sur son propre territoire, un territoire millénaire. La souveraineté de l'Artsakh doit être défendue et reconnue par nos villes, nos provinces, notre pays, pour qu'il y ait justice. Car sans justice, il n'y aura pas de paix. Merci. Well, I'm half Armenian and I've always been very close to my Armenian heritage. So I always like the music, cook the food. I just don't speak the language, but I've always been very interested in my heritage. So I've been to every single protest and I come by myself. Montréal aussi et surtout doit reconnaître Artsakh. Ce que cette ville, notre métropole, a clairement dit en 2015, lorsqu'on commémorait le centenaire du génocide arménien, plus jamais. Montréal a dit plus jamais avec force et avec beaucoup de conviction, dans l'enceinte même de son conseil municipal, d'une manière qui l'honore et qui nous a tous rendus très fiers. Plus jamais, cependant, n'est pas un slogan. Plus jamais n'est même pas un simple devoir de mémoire. Plus jamais est un engagement sacré et une obligation positive. Et lorsque l'inimaginable arrive, lorsque la menace de nouveau génocide apparaît et se concrétise comme cela se fait aujourd'hui, tous ceux qui ont dit plus jamais ont automatiquement l'obligation morale et le devoir de dire pas maintenant. Non seulement de le dire, mais aussi de s'en assurer. Et la seule manière d'assurer aujourd'hui la survie de la population d'Artsakh, la seule façon d'assurer, pas maintenant et plus jamais, c'est de reconnaître son indépendance. C'est la troisième manifestation qu'on vient à Montréal, puis mardi prochain, c'est à l'Assemblée nationale. On regroupe tous les Arméniens de la communauté de Québec, qui est petit, mais il y a des gens de Montréal qui vont venir aussi pour que le gouvernement du Québec reconnaisse l'Artsakh. Կանյան կամկացինք Արցախ կանյան կամկացինք որ կան հանկիստ երգիրը Արցախը Ստեփանակերտ որ կան հանկիստը չեմ գնա հավատալ որ հիմա բادرազն գա չեմ գնա շուշին չեմ գնա հավատալ որ բادرազն գա ինգերներս ադդունը դես Ստեփանակերտ սիրդես կգդրեվիր ինգերներուս դունը գե We will continue our quest for justice and lasting peace until the last drop of our sweat and, if need be, our blood. The reality is that the political world is blinded by money and power, but our collective power is grand and our influence is paying up. Let's keep moving, believing, influencing, and more importantly, educating. Let them celebrate a fake victory of Shushi. When this war ends, we will celebrate for real on the streets. And make no mistake,
We will win! Վերջին 42 ժամերը շատ հիանալից հեռնակներով գազմագերբվեր էր եւ ուրախություն էր մեզ համար, որ մեր քեմականները նաեւ մաս կազմեցին ըլլա 14 ժամի դեպի կամ երկու անգամ նույնիսկ ադաներ եկան եւ իրենց ներգաղթյունը ցույց տվին։ Կարևորը, որ այսպես ցնունքներ դանկ կառավարության ասելով, որ մենք հոսենք եւ ոյը մեկ ուրիշտեղ պիտի չի ըլլանք, մինչեւ մեր իրավունքները պաշտպանվին, մենք այստեղ պիտի ըլլանք իրենց ունին առջև, իրենց շենքերուն առջև եւ մեր ցայնը պիտի հանենք։ Իբր քեմական մեր բարդականությունը, որ մեր ասկին համար ծառայենք եւ մեր կորզի այդպես կդարեցինք։ Ինչպես ընկեր Ջորջը ասավ, ոսե գերենք 3 օր գսպասենք որ հիշերները անցուցենք ապահովության լագողմեն ալա լարերով որոշ գազմերը աստեղ եւ հիմա էլ պատրաստ ենք ցույցին համար։ Madame la mairesse, après 42 jours, il est temps que Montréal devienne une municipalité qui joue le rôle de leadership sur le plan national et international. Et non d'être à la traîne en termes de droits de l'homme. On parle ici de droit à l'autodétermination du peuple de l'Artsakh. Madame Plante, 26 000 Arméniens montréalais attendent de vous et de vos co-conseillers, en particulier mairesse d'Ahuntsic-Cartierville Émilie Tullier et les autres, d'accepter ce rôle de leader et défendre notre cause au prochain conseil municipal le 16 novembre et à tout autre moment opportun. Այս ցույցերը շատ կարևոր են, որովհետև դեղացիներ դեղյակ չեն եղածի մասին եւ շատ կարևոր է, որ շարնակվին, նույնիսկ եթե բզդիկ թիվերով պետք է շարնակվին։ Ես կրնամսել շատ հանկիստ խղճով, որ պետք է նույնիսկ ամեն օր ցույց ըլլա, ամեն օր համը պետք է ենենք, որպեսզի ժողովուրդը միշտ մտածե եւ հիշե եւ տեսա մեր թրոշը եւ հիշե, որ հարց մգա։ Կոնե at message եթե հասցնենք, որ կոնե հարց մգա, որ ժողովուրդը սկսի տեսնել եւ ծանոթանալ այդ հարցին։ Qu'est-ce que ça prend de plus pour avoir votre présence, chers élus? Commençant par la mairesse Valérie Plante et tous les conseillers municipaux de Montréal. Je suis sûr que lorsque le temps va venir des élections, vous allez cogner à nos portes. Mais croyez-nous, on ne va pas oublier ceux qui nous ont oubliés lorsque, encore une fois, on est devant une menace de génocide. Il n'y a pas une zone grise dans cette situation des droits de l'homme. Soit vous êtes avec les droits de l'homme, soit vous êtes contre les droits de l'homme. Comment pouvez-vous accepter, comme pays qui a reconnu le premier génocide du XXe siècle, comment pouvez-vous accepter que cette même Turquie continue son projet génocidaire, cette fois-ci dans la région de l'Artsakh, contre la même population arménienne? Qu'est-ce que vous voulez de plus pour prendre action? Mais moi, j'ai un message pour vous. Au nom de toute la communauté arménienne. C'est pas vrai qu'on va commencer à avoir de nouvelles commémorations de génocide. 105 ans de commémoration de génocide, c'est assez. Les seules commémorations qu'on a dorénavant, c'est des commémorations de nos victoires. Et le premier en Alta. I think it's important for the youth, but also all the Armenians. Because the more people could show support, the more the media would come to these events, the more the media comes to these events, the more the politicians would actually pay attention to what we are asking for. I really strongly believe in that. Do you think the issue of the war in Artsakh changed something in the community, especially among the youth?
Ես գեծ ֆրանսացի եմ եւ գնամ ստագորել էր որ ինձ արդեն շատ փոխեց։ Մեկ անգամ 100% հայ դարձա։ Ամեն մարդ գմիանան միասին եւ իրական գուզեն համանել որպեսի փոփոխություն բերենք։ Մոնտրեալը ավելի բագաշքամը սպասելը սխալ գրա Մոնտրեալը աշխայլը ներդել իր բարդավորությունն է եւ պատասխանատվությունն է եւ հուսամ լավալի առած աշխայլ իբր առաջին կանադայի քաղաքը օրինակ կդառնա եւ այլևս այս ինչպես ասեմ ինչպես որ մեզ առած ուզեցավս գրի զոնի խնդիրը անգյումը գծրվի որտեղաս մյութի մեջ սեվը գա ջերմա գա Կամ հավանակ արտարության կամ երթակ ցերկը արյունոտ ճշնամին է Շնորհակալ եմ վասկենիկա Ամ գրեգ նա սապորտ արմենիան ռևոլյուցիոն որևոր ճակովարը Is with you Yes Somebody has to stop these Turks Enough is enough aggressive they took our places and they push more and Enough, the genocide has to stop them, somebody. Մոտավորապես 60 հոգիով 3 շիֆտի վրա 14 ժամ կարողացանք հոսթեղը նստածույց մնալ. Այս նստածույցը բավական արցախանք ցեկած է մանավանդ քաղաքի տարբեր անդամներու մեջ եւ բավական զարմացած են որ երդասարդներ կան դակավին այս օրերուն գրնան 14 ժամ շիֆտի մեջ նստածույցերն են Մենք հոսթեղը նման երկու հիշերը ոսենք 42 ժամ, որ գներգացնեն 42 օր պատերազմ։ Ահակին մարդ անցավ, ահակին մարդ մեզի հարցում արցուց։ Շատ մարդ հետաքրքրված էր եւ ուսամ գրցանք մեր մեսեջը հասցնել քաղաքապետին եւ իր անդամներուն։ Մենք հաղթելու ենք։ Աս բոլոր ծույցերու ողնահարը ասենք բարեփախտ ապարատպես մտածա, որ երդասարդները ծեր կարին։ Շատ ուրախ ենք մենք անորամար եւ քաշալերական էր մեզի, որովհետեւ ի վերջո իրենք են որ պիտի դերը լանաս Արցախին, Հայաստանին եւ մեր աբականեն։ Միացան անսնախումը այդ լավ կապար ունեցա, որ հավաքե բոլոր երդասարդները, դարբեր միությունները, դարբեր հավաքական ընկերությունները, որպեսի բոլոր միասին աշխատելով տասավորեն աս աշխատանքները, արդեն 4 շաբաթ է Բավական ծերնակներ գազմագերբեցան, յոգուրտը մասնակցեցավ։ Այո, երբեմն դժվար գլա, որովհետև դժբախտաբար պրեսը ցանկացավ չարցական կերմերը այս ծերնակներուն, բայց ադիգա մեզի համար ընդգրկում չէ երդասարդներուն համար, ընդգրկում չէ, շարունակեցին այս աշխատանքը եւ կշարունակեն։ Մեզի հետ են 3 քույրիկներ՝ Լարա, Թալիա եւ Աննա Փարև։ Փարև։ Լարա, ինչու եկած եք այսօր։ Որ քաչալեր ենք, որ մենք պիտի հաղթենք։ Ինչ կգարձես տուն պիտի հաղթենք աս պատերազմը։ Այո։ Բարդև մենք հաղթելու ենք։ Այո, որև միշտ իրարու հետ ենք եւ զորավոր ենք եւ գրնանք անել, ունենք ուժը անելու։ Հաղթանագեզան ուրիշ ոչ մեկ բան պիտի ընդունի։ Վերջ այլևս։ Պետք է մեծունի հոսկալու, աղաչելու, բաղադրելու, որբեսի աշխարհը աս անարդարությունը ընդունի։ Սիրելիներ, մանավանդ երիտասարդներուն, գիտեմ բոլորս շատ մտահոգ ենք, լուրեր ամեն վարգանք հետևինք, Չենք կնանար գիշերը, ամեն վարյան սերվերի վրա ենք, որ գիտնանք ինչ կպատահի Արցախի մեջ։ Մարավան աս վարյաններուն ինչ կպատահի մեր հրաշ քաղաք Շուշիի մեջ։ Բայց գիտեք, այսօր գուզեմ մեջբերել խոսքը, որ Կարեկին Սարգսյան ամենահայոց վիաբարը ասած է։ Ասած է, որ ես Հայաստան ջնած չեմ, Բայց Հայաստանը իմ մեջ է ստնած է։ Եվ անորամար մեր հայրենիքը կմնա միշտ ծրբություն, ուր որ առնանք աշխարհին 4 կողմը։ Այդտեղից հետ Արցախից համար։ Հա
My Horizons ezi hede aisor Baskin Robbins ice cream ngerutyam mod. Uremen inchpes vor gdesnek Baskin Robbins aisor a scoop of support. Uremen ampoch orva hasuite barbaragi dramatraze Artsakhi ojantagutyan zrakrin. Ինչպես գիտեք, արդեն գացությունը Արցախի Հայաստանի մեջ, մենք շատ մտածիր էինք, ասենք բան մնելու, դժվարտը բարի չեղավ, ես սպառած էինք վերջերս, ուրեմն դեսանք օդը հարմար է, ասենք ինչու՞ չէ, այսինքն մանավանդ ընդանյոք ամենից բոլորին սոսենք այսօր, ասենք ինչպես գնամ օգտակարել մեր եղբայրներուն Ղարաբաղի մեջ, ասենք նա բան ենք, advertising ենք, գանչենք բոլորին, ասենք որ ոսենք և Կումարը ինչ արելա հավաքենք եւ այսօրվա բոլոր շահերը մի դրգենք Արցախի մեր դողոց։ Գաթոներ ծախեցինք Արցախի նշանով, այսինքն Հայաստանի տրոշակով, բոլոր շիմեր շինած այսօր մի դերթա Հայաստանի։ Շատ հայեր եկան, բավական թեմքեր, որ շատոն չենք տեսած, մանավանդ տաս կորոնայի պատճառով։ Բոլորը եկան, այսինքն մեծ մասամբ, և կաչալերեցին լագատո, լակոն մարդիկ դարին իրենց ծնողներուն, որ չեն գնար ելել, կամ նենեներուն, դեդեներուն և այլն։ Սո բավական գործ եղավ, այսինքն գնամս էլ, որ մի անդեղյա գլակ, արդեն 1500 դոլարի չափաբակված է։ Հայեր չեն մինակ, բայց օդարներ կհարցնեն գոր մեզի, այսօր ինչ կլա գոր, ինչ է, ինչի համար դոնեյշն գնեք գոր, և կպացադրենք գոր իրենց, և շատ մարդ կա, որ չեն գիտեր ինչ կլա գոր, ուրեմն շատ աղվոր առիթ է, թե իրենց սորվեցնելու ինչ կլա գոր, մանավանդ Հայաստանի բես երգրի մեջ։ Ձմերը պացեն, գաղանդին պացեն, այսինքն չեն երբեք չեն կոծեր, միշտ ասինքն արիտներու լա, դարեթարցներու լա, գնունքներու եւ այլն միշտ բաց ենք եւ հոս ենք եղած է 30 տարի ասկորձի մեջ ենք, նոր պամը չէ, բայց ասինք բզիկ պամը է, ենենք գրծազուս չապ եւ շնորհակալություն նախքան, ով որ եղած են այսօր եւ օգտակար եղավ եւ ուսամ ավելով ծամ գնանք ավակել, որ հրգենք մեր դողոց։ Ինչու՞ չէ, ձեր վարձ կգադար։ Մերսի, շնորհակալ ենք, բարի օր։